Իհարկե, որ պարզապես ցույց է տալիս մեր այսօրվա իշխանությունների եւ ուժայինների աշխատանքի խայտառակ վատ վիճակը, եւ նաեւ տիկին նախարարին կուզեմ ասել, որ տեսեք, երբ որ դուք այդ սարկաստիկ միտքը հնչեցնում եք, որ եկեք բոլորիս աշխատավարձները դառնա 1 դրամ, տիկին նախարար, մենք ձեր թիմից չենք, ձեր թիմն է, որ եկավ իշխանության փողոցով, ճղաչորերով եւ բոթասներով։ Ձեր թիմն էր, որ ներկայանում էր իբրև իրական հեղափոխականների մի խումբ։ Եթե դուք լինեիք իրական հեղափոխականներ ձեր ղեկավարով հանդերձ, այո, դուք կգայիք, կզբաղեցնեիք պետական պաշտոններ, կվաճառեիք ձեր ծառայողական մեքենաները, որպեսզի իրապես մոտիկ լինեիք ձեր ժողովրդի հետ, կօգտվեիք տրանսպորտից, կշփվեիք մարդկանց հետ, պարգևավճարներ առհասարակ չէիք տա, եւ ամեն բան օր ու գիշեր կանեիք, որպեսզի երկրում իրավիճակը փոխվի եւ որպեսզի ձեր ղեկավարի տրված խոստումների գոնե 10%-ը դառնար իրականություն, որ թոշակառուների կյանքը